Մեկ-մեկ շատ բիրտ եք վարվում, գրական բառ, բիրտ, կոպիտ եք, շատ բույնի եք մեր հետ, սիրելի կանայք, մեկ-մեկ, վերանայեք, խնդրում։ Տեսեք, մենք էլ ենք մեկ-մեկ ագրեսիվ լինում։ Ուղղակի տղամարդու ագրեսիվը ո՞րն է, շատ-շատ գործի տեղը մեզ ջղայնացրած լինեն, բան, տենց ներվայնացած գանք տուն, էլ դուք միանգամից հանգստացնում եք մեզ։ Մի վայրկյան, կինը դե ռենտգենի ապարատ ունի, չէ՞։ Հենց մտնում ես տուն, միացնում է ապարատը, տուտ-տուրուտ, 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 գալիս է որ մի հատ լավ նկարում է, մի քանի վայրկյանում պարզ է իրան արդեն։ Գործի տեղը կոնկրետ որ հատվածում, ինչ թեմայով, ով է ներվերդ կերել։ Գալիս ասում է, հանգստացի կյանքս, ու դու միանգամից հանգստանում ես։ Որովհետև նորություն չեմ ասում, որ կինը ինչ ասում է, անում ես, չէ՞։ Սա էլ բացառություն չի։ Հանգստացի, ասում է, ոչ մեկ արժանի չի, որ դու ներվերդ քայքայես։ Տենց մի հատ կիսատ նախադասություն կա կանանց կողմից հնչող, որովհետև իրական երկար տարբերակը սենց է, ոչ մեկ արժանի չի, որ դու ներվերդ քայքայես, բացի ինձնից։ Հետո, այո, ծափահարեք, եթե դա ձեր սրտով էր, սիրելի կանայք։ Տենց էլ կա։ Ֆրանսիայում բնակվող սիրելի հանդիսատես, ռետրո ստենդափ ներկայացումը կարող եք դիտել Լիոնում մարտի 14-ին, Փարիզում մարտի 23-ին, Ռեննում մարտի 26-ին։